Այսօրս Գյումրիի Ստիլ պատկերասրահում կայացավ երիտասարդ նկարիչներ Տարոն Մանուկյանի և Լևոն Առաքելյանի աշխատանքների համատեղ ցուցահանդեսը։ Շրջան ավարտն է, անձաստարի ավարտը, իսկ Մանուկյան Տարոնը դեռ ուսանող է, մագիստրատուրայի ուսանող, իրենց անհատական ցուցահանդեսն է սա, ու շատ ինքնատիպ ցուցահանդես է, այսինքն ունենալ այս ձևի ուսանողներ, շրջան ավարտ և ուսանողներ, և այս ձևի ինքնատիպ մոդեցում ցուցաբերել արվեստին, այս սա հրաշք է։ Սա հրաշք է, որ այս ձևի լավ նկարիչներ կան քաղաքում։ Այդ բառից արդեն ստեղ պետք բառը դիշեշտեմի նկարիչներ, ովքեր ստեղծագործում են այս քաղաքում, ապրում են այս քաղաքում, և շատ լավ կլինի, որ քաղաքը տեր լիներ սրանց, այս նկարիչներ։ Ինչպես ժամանակն է շատ արագ անցնում, այնպես էլ իրադարձությունները շատ արագ փոփոխվում են, ու դա լավ է։ Իհարկե լավ չէ, որ ժամանակը շատ արագ է գնում և մենք սկսում ենք մեծանալ, բայց այսպես թե այնպես կա մի վակում, այդ վակումը կարծես թե կամաց-կամաց ինքը իր գործը անում է, լցվում է։ Ես շատ ուրախ եմ, որ գալիս է մի հերթափոխ, շատ ակտիվ անհատականություններ, և շատ կարևոր է, որ այս տարիքում կարողանում են իմի բերել իրենց աշխատանքներ, և նույնիսկ ռիսկի գործոնը շատ մեծ է անհատական ցուցահանդես բացելու։ Սա շատ կարևոր փաստ է այս տարիքում ունենալ անհատական ցուցահանդես, որտեղ ամեն մի անհատական ցուցահանդես ունի իր պատասխանատվությունը, դա մի յուրատեսակ, յուրօրինակ հաշվետվությունը, որը նկարիչը պետք է կարողանա դիմակայել հանդիսատեսի դատին։ Այս է կարևորը, բայց ես շատ ուրախ եմ, որ երիտասարդները կարողանում են իրենք իրենց արած աշխատանքով ներկայանալ հանդիսատեսին, և սա շատ գովելի քայլ է, և դա աստված, որ սա շարունակվի ոչ միայն երկու երիտասարդներ, այլ 10-20, և այս ցուցահանդեսը դառնա սկիզբ և շարունակություն։
երբ որ ես սկսեցի զբաղվել նկարչությամբ, այսինքն կազմել հավաքածուն, նկարչական մեր հավաքածուն, ես սկսել էի իրենց հայրերի հետ եւ դա շատ հետաքրքիր էր, մեր սերունդներ նկարչությունը բոլորովին այլ դրսևորումներ ուներ մեզ համար, բայց գիտեք ինչ, առաջի հայացքից կթվա թե ասենք մենք արդեն տարիքներ սարանք եւ մեր էպոխան մեզ համար շատ հետաքրքիր էր, շատ լուսավոր էր, շատ նոստալժիկ զգացողություններ կառաջացներ, բայց երբ որ ես այսօր կտեսնեմ այսօր ժամանակակից արվեստը, այդ հայրերի այսօրվա զավակներին կտեսնեմ, ես կզգամ, որ ժամանակն է եկել հայրերը որպեսզի սիջեն իրանց դիրքերը, որովհետեւ չափազանց շնորհքով երեխեք դուրս կգան մեր ակադեմիայից, հատկապես մեր ակադեմիայից, որովհետեւ այստեղ լինում են ցուցահանդեսներ նաև Երևանի ակադեմիայից, Դիլիջանի ակադեմիայի երեխաների ցուցահանդեսներ, բայց ինչ որ Գյումրի ակադեմիան է, դա իրոք յուրահատուկ միադաուրա է, յուրահատուկ միջավայր է, յուրահատուկ մտածելակերպ է եւ շատ ունիկալ մոտեցումների շարք։ Գիտեք, շատ հետաքրքիր է, այստեղ նամանավանդ հատկապես այս դալիճում ցուցադրված նկարչի գործերը, Լևոնի գործերը չափազանց հետաքրքիր են իրաց տեսակի մեջ։ Ինքը առաջի հայացքից ինքը միգուցե կարող է նմանվել մի ուրիշ նկարիչի, միգուցե կարող է հիշեցնել ինչ որ մեկին, բայց այնքան ներքին հագեցված ինքը բան ունի, արտահայտման ձևեր ունի, որ իրական ապշեցնում է եւ իրական այն թափը, գծի այն հզորությունը, որը ունենում են, եւ հետո տարոնի գույնի այդ ամբողջ հզորությունը, որը ինքը ներդրեց կտավի վրա եւ ստացվեց, փաստորեն ստացվեց գույների այդ խաղը, որը տարոնը ունեցավ, եւ գծի այդ խաղը, որը Լևոնը ունեցավ, ինձ համար շատ տպավորիչ է։ Գիտեք, ես չեմ ուզում թերագնահատել հայրենին, բայց այս սերունդը կարծես թե մի քիչ ավելի առաջ է գնացել եւ մի քիչ ավելի շահեգան դիրքերի մեջ է։ Գիտեք, անկախ են բանից, որ այսօր անկախությունը մեր երկրին տակավ ինչի տվե հիմնարար ազատություններ, անկախ են բանից, որ մենք տնտեսական այսօր ճգնաժամի մեջ են, անկախ են բանից, որ մենք այսօր մի գուցե մեկս դժգոհ, մեկս գոհենք իշխանություններից, բայց մենք առօրյա հոգսերի մեջ մոռանում ենք, որ եւ չենք նկատում, որ հանճարեղ մի հատ երիտասարդություն է ծնվում, որը էկուցվա արդեն քաղաքացին է, այսօր երկիրը ձևավորվում է ոչ թե այն ծերունների վրա, այն դասականների վրա, այլ երկիրը ձևավորվում է, սկսում է ձևավորվել այդ նոր ըմբոստ իրասածի, ինչ որտեղ համար, հզոր, ուժեղ ձեռք ու աչք ունեցող երիտասարդության վրա, այս սա մեր ապագան է, եւ մենք այսօրվա մեր պրոբլեմից պետք է ազատվենք, հատկապես այս երիտասարդության ճանկերով։ Մենք արդեն չենք կարող ազատվել ինչ որ բանից, սրանք են եկել, որ մեզ պիտի ազատեն, եւ մեզ պիտի ազատեն, եւ երկիրը եւ իրենց պիտի ազատեն։ Ներկայացված աշխատանքները կրկնակի անգամ հակասական են արդակին հայացքից, տարբեր ոճեր, տարբեր ծրագրեր, բայց մտածելակերպը հիմնականում նույնն է։ Հենց կոնցեպցիայի գաղափարը, հիմքը դրված էր այնին, տարբեր ծրագրեր, տարբեր ոճեր, բայց մտածելակերպը, ուղղությունը նույնն են։ Ու Լևոն արդեն ավարտել է ծառայողի դեր մագիստրատուրը, հիմնականում ստեղծագործող ակտիվ նկարող երեխեք են, ուսումնում որ անպայման կշարունակեն ու իրանց ուրույն ծրագրով, իրանց ուրույն տեղը կունենան մեր հատկապես Գյումրու նկարչական ասպարեզում։ Յուրաքանչյուր ցուցահանդես տոն է եղել, ես էլ է տոն հաշվետվություն ինչ-որ տեղ կատարված վերջի աշխատանքների համար, կարևոր նոր պրոցես կա, ճանապարհ կա, տեղ է տանում, թե հիմնականում նայենք ուր, բայց հույս ունեմ, որ անպայման այդ ճանապարհը ինչ-որ տեղ կտանի։
կարևորությունը դեսեր մեզի համար վերջի երկու տարիների երկու տարիների աշխատանքների ցուցահանդեսի ամփոփումներ ու մեզ շատ հետաքրքրի էր կողքից դիտել մեր աշխատանքները ինչ-որ դիտորդի աչքերով էլի ու ես ներկայացրեմ ավելի ֆիգուրատիվ աբստրակցիա աբստրակտ էքսպրեսիոնիստական աշխատանքներ բնականաբար կան աշխատանքներ անդրադարձել եմ մեր Գյումրի քաղաքի թեմաներին ու նկարել եմ անտեսված արվեստագետին, որը այսօր քաղաքում իր հաստատուն տեղը չի գտնում, ու անտուն երեխայի, որը բռնել է իր գաղտի ուղին։ Ու փորձել եմ դա այսօր քաղաքի ներկան է ու այստեղ իմ հետևում գտնվում է քաղաքի ապագան, փորձում եմ քաղաքի ապագան տեսնել այսպես ավելի պրոցեսի մեջ, պրոգրեսիվ վիճակներում, ու փորձել եմ պատկերել քաղաքի հենց այդ ժամանակակից հենց այն զարգացման պահը, որը պետք է տեղի ունենա այդ հնի ու նորի հանդիպան պախումից տեղի ունեցած հենց այդ երևույթն եմ փորձել նկարել։ Դե երկուսով շատ գործեր էին կարել, սկսած ստրիթ արտից, մեկս-մեկս օգնելով, այդպես շարժվում ենք առաջ, փորձում ենք մի բան անել, էլի։ Այդպես որոշեցինք միասին ցուցահանդես կազմակերպել, առանձին ես իմ համար ցուցադրվեմ Միկի իր համար, բայց եթե ես ամբողջական նայվի ես ամեն ինչը, կարծիքով ստացվել է։ Չափազանց տպավորված եմ հատկապես բանը անհատական ցուցահանդեսի այս մոտեցումը, որ ունեցան երկու դալիճ, երկու անհատական ցուցահանդես, երկու տարբեր միջավայրեր, տարբեր աուրաներ, տարբեր զգացողություններ, տարբեր աշխարհընկալումներ եւ տարբեր արտահայտման միջոցներ, բայց երկուսն է հզոր, երկուսն է ուժեղ, երկու ոտքի վրա կանգնած եւ ապագային նայող հայացքներով ինքնին։